Junior, Tarecan, Mar, Uzățel, E, Hogoț, Anțner, Baț, Ari, U, Pes, Vol, Ujer, Iertevecuțiun, E, Ierent, Es, Mar, Inchkan, Zor, E, Tavel, Căfin, Chi, Imațel, Te, Vons, Ni, Arang, Fați, Soveso, Mătel, E, Pernatari, Tac. Հեքիաթն է մի պատմի, Սովսով մտել է վերնատարի տակ, վերնատարը կանյացով է։ Հեքիաթն է մի պատմի, մի ասը մեկ էլ վերնատարը շաշտու ես մարդում տակով նա։ Հեքիաթն է մի պատմի, հեստել է գրաս։ Հեքիաթն է մի պատմի, հեսկան է իրիք է որ սիրտ խառնի չէ։ Հեքիաթն է մի պատմի, Ալվոր մարդը, խոսող է տարիս, մատում վերնատարի տակ։ Հեքիաթներ մի պատմի։ Այս որոս պիտակի վրա գրած է։ Ախր նա երբ է հետներ ես կապվելու, հան։ Ես ինչ էր է, երբ ուզում է կապնում մեկ չի։ Ուրևի կուրս չկրեցի, դու էլ, չվարդը մաղճակարեց լինի չէ, որ ասեմ վերմակից էր, չէ, թե կուս սրատեղ նուրիշը լիներ։ Թեի նիչ է։ Պեսքով բոլորն են մի քիչ մեծ են ինձնից։ Չէր ես իրապես ծակուրում ապրել։ Ավկրնել համար լուսամուտ ունենալ նաև դուրս տեսներ ինչ կա չկա։ Լուսամուտ է, ինչի տեղ է։ Եկ նաև դուրս աչկս մի բան կտեսներ, բեն։ Կամանախներ կանցներ, բա ինչ թե չէ դեռ մտնով գալիս ես մի տեղ, մտնում ես սենյակ, որ Հարավսկի չես էլ տեսել, ամբողջուրը մրապում ես գործը տանում հետնորից գիշերով գնում։ Այդ գնա աչքի պոչով նայի չորսքով ինչ է կատարվում, որ ես գործին ես ուրեմը զուրկ պիտի մնաս։ Հայց կեզ ացակորդ են տալիս։ Եղաց չեղաց ներկու շապաց։ Պամեց իրենի։ Ես որ մենք կացի թե գիշերցերը կաշկատում ես։ Ինչքան են գարձանում։ Շապատը մի անգամ, ունի չես նողնովում։ Չես կարող ոտը տնից դուրս ունել, հանկարծ կկանչեն իսկ դուտանը չես։ Ես ինչ ես նեղում։ Ինչի։ Որհետև ոչ մի սիրած բաղմում չունես։ Շատ լավ էլ ունեմ։ Հա։ Եվ որ ունես մեկ ասա տեսնենք։ Շատ լավ էլ ունեմ։ Ինձ լսիր։ Ես ինչով ես զբաղվում։ Ես իմ ինչով։ Պետի զբաղման եմ տաշտշնում, ավատների մոդելներ եմ պատրաստում, պատա է դեմ ես պարապեսից։ Չէ, ես երբեք էլ պարապ չեմ իմ, գիտեմ թե ժամանակս ոնց օգտագործեմ, որ ամենամեծ օգուտը քաղ, կանշումներիս է պատրաստ կանգնած եմ։ Բադուսկի ձանձրացած չկաս, թե կուզ մի քիչ,
Ծանրացած ինչից Սիգարետ չունես Նոն վերջացել եմ Ավորը մասին գիտես ինչ կասեմ, ծա ավելի անդուրական առաջվանը։ Իչ մեզ առաջվում է ինգ եկել, էրջանքան որ տեղան, որ է ռադյո կարանքան։ Չէ, արևս վկաչի երև ունթենան նեղություն ակաշում, որ ես որոյին մեզ համար հարմարություն Չէ տա գործի ենք անցնելու։ Լսի, բեր, միտքսա որքեզ մի բան հարցնել։ Ինչ գրողությալ եմ ատկովը տանցել։ Այդ ինչի լուսադեմ մի մեքենան ճամպիկ ես տեղը կանգնացրիր։ Կանացել, բայց ենց կանգնեցիր արդնացել, կանգնեցիր չէ, ճամպիկ ես տեղը, պապրանից դուրս նայացի կարծեցի կուն է տատանում, բայց դու դիկ նստած էիր, ոնց որ մի բանի սպասեիր։ Ոչի մանի էր չէի սպասում։ Հետո ես վատիալը քնով անցա, ինչ էր եղել, որ ինչ էր կանգնել։ Շուտ ենք տեղ ասել։ Շուտ։ Ասելու դու չէ, մենք կար ստացանք չէ։ Կարպատություն է կա, որ մի անգամից ճանապարհ ընկնենք, այդպես էլ արինք, ճիշտ ժամանակին նավակ ենք նստել, ոչ պետք է շուտ հասնեինք։ Ո՞ ընդունում ես կանչի, ես թե դու։ Դու։ Դե ես էլ ասում եմ, շուտ ենք տեղ ասել։ Ախր ինչ ես շուտ։ Ասել հետնա, թե մերն ես մտնելուց առաջ մի հոգավոր պիտի դուրս գա։ Ես այդ գեշվոտ է նարմում, շատ էի հոգնացրանը, որ առավոտ է կան թրանց գրխը չնգա։ Համլու հանեցին էլ է արդեմ, ես չեմ ուզում ուրիշի տեղաշոր ընգնեմ, կեզ չասիմ էլ բանը գրանով դատանումա, ասել ասել ավոր միջև մեզ գոնե մարդուր տեղաշոր էին տալի։ Ես ոնց իմացար թե տեղաշուրդ կեղտոտ է եղել։ Ինչ ես ասում։ Այդ ոնց իմացար թե տեղաշուրդ կեղտոտ է եղել։ Ամբողջ է ես տեղաշուրդ կեզ շնդրել։
Հայլի, երևի իմ հոտնա, ով իմ անա, խրցավինա, որ ես չգիտեմ ինձ ինչ մոտա գալիս, Հասապան է։ Բեն։ Ինչ է։ Սա որ կաղաքնան, մետքից ես տուրել է։ Ասել եմ էլի։ Ինչն էր այստեղ։ Հասատ այստեղ էր խաղում։ Այստեղ չէ, ուրիշի դաշտում ես։ Գիտես մեր սիրուվաններ։ Հետա ասելը ինչ է։ Դժվար թե խաղը դրսում ես, որ հետև եմ դրսում գործին դրմել։ Ինչ գիտես։ Ես մի կսկպանի։ Ձիկցախս մի բերա։ Ես նայր պայտ նայս պատվելում է։ Կապ ուզեր էլի վուտբոլ նայր։ Ես միշտ էլ թունդ վուտբոլ ասեր եմ եղել։ Ասը չգնակ եք ծխաղում այնք։ Ուրիշի դաշտում է խաղում։ Դորում նստե խաղալ ես կլինի։ Հիմար դուրս մի տուր։ Բեն, դեվ ուրիշի դաշտում է խաղում, ուրեմ նստե խաղալ ես կլինի։ Ուրիշի դաշտում է խաղում։ Բեն։ Ուրիշի դաշտում է խաղում, բոլորն էլ ուրիշի դաշտում է խաղում։ Բեն, ես կով նայի։ Ինչ կա։ Այդ ինչ է։ Որտեղ ես լույս ընկավ։ Եհա ինչ է։ Վերցրում։ Վերցրում։ Հա ինչ է։ Վրան բան կա դրած։ Հակե։
Poți ara? Neci nici. Luțco aticner? Turtesc în țărare. Creați bancica. Puci mi par. Asume să rămân tachițe, ca? De la bine. Bați alea dură, te-ți dar să mă apă vârnați, nu-s? O, ies? Bine! Ինչ տեսար? Ոչ մի բան։ Ու ինչ եղավ? Չանք մեզ պետք կգա։ Ա։ Ինչ չեմ ասում։ Հա, դու միշտ լուցկիների վերջը տալիս ես, չէ՞։ Միշտ։ Դրանում սրանք մեզ պետք կգան։ Հա։ Ինչ չեմ ասում։ Հա, կարելի։ Կարելի է, չէ՞։ Հա։ Հա, կարելի է։ Ինչի՞։ Մենք ոչ մի ատիկ չունենք։ Դերում ինիկ ունենաս, չէ՞։ Արդեն թե ինիկի տակ կվառեմ։ Հա, դու միշտ երես պնդասած լուցկի ես ուզում։ Ինիկ քանիս ունես։ Լավ։ Չկորցնես։ Կոռուպուտ չանես։ Չպիչացնես։ Կարիք է լսկի չկա։ Մի պճացրով։ Մին գնավ առին։ Ինչը։ Թե ինի գիտական։ Ասել է ինչա, որ գազը բարը։ Ում ասել է։ Քո։ Ակո ասեմ միշնա, եթե իմը գազնա։ Գազը չես ասում։ Եթե ասում եմ գնա, դեյնիկի տակը վարի ասեմ, ուրեմ է, ասեմ սեմ եմ գնաս, որ դեյնիկի տակը վարը։ Ասեմ եմ ոտ պիտի դեյնիկի տակը վարեմ։ Ես չեմ լսել։ Սովորական խոսք է, դեյնիկի տակը վարեմ։ Իմ կարծիքով սխալվում ես։ Սովորաբար ասում են, թե ինի գիտակը միացրու։ Ո՞վ է ասում։ Ես կյանքում ուշ չեմ լսել, որ մեկը մեկը ասի, թե ինի գիտակը միացրու։ Գրած կգա, որ մերս հենց այդպես էր ասում։ Մերդ։ Վերջին անգամ մեկ ես մոր այդպես էլ։ Ես իմ երևի։ Հենց ես մոր այդ մեջ գցում։ Գազ, ես չեմ փորձում խելքս հիմարությունին տալ։ Ուղղակի փորձում եմ քեզ բան հասկացնել։ Հա, բայց դու ես հավաքի, ես թե դու։ Ես շահերն եմ պաշտպանում, գազ։ Ականջի տողարը, ախ դու։ Բայց ես չեմ լսել, ոչ ոք չի ասում գազը վառել, ինչ է նշանակում գազը վառել։ Թե դու վառել։ Thank you.
Դա ի՞նչ ես մեղտել մնացիր։ Դու փորձել ես այդ բաբեն։ Ինչ է։ Իսկու բաբաները։ Տանտեր։ Թինիկի։ Տակը։ Միացում։ Պատրաստ եմ։ Ինչ է։ Գազօջախը։ Սնասիրի կումն վարենելու։ Մի քսել, որ քեզ մի բան հարցնեմ։ Ինչի ես տեղաշու ես նստում։ Քեզ ինչ է արել։ Անընդհատ հարցեր ես տալիս։ Հետ։ Ախր այսքան հարցնելու սովորություն երբեք չես ունեցել։ Ինչ պատահեց քեզ։ Չէ ասում։ Բոլքերի։ Դու գործ ունես անել, օրինակ ինչի գործը չես անում ու ձենդ կտրում։ Ինձ դա մասին էի իմանում։ Ինչի։ Գործի։ Ինչ գործ։ Մտածեցի դու երևի բանից տեղյակ ես։ Մտածեցի, որ երևի ասել ես այն ու գաղափար չունես ես երիկունը վալինելու։ Ինչ լինելու։ Ու վալինելու։ Քեզ լավ ես դու։ Հա լավ եմ։ Գնա թեյի։ Գազը վերջացել է։ Ոնց։ Հողով ավրեն հաշվի չադրած։ Ես փողջում եմ։ Ես էլ։ Մնում ես սպասես։ Ինչին։ Այլ են չգա, մի եկտող ուղարկի ու վերջ, ու միշտ չի, որ գալիս է։ Դերով առաս թե իկտի ելա գնաս չէ։ Ոյ ձեշ։ Հետաք խմես, ինչ կա որ։ Ես հիմի եմ ուզում, նախորոք։ Ինչ վերաս դարկանես պատրաստվեց։ Եվ այմ ձերկու կարգին փողոնքնում։ Հույսս են էր, որ նա ոնց էր լինի մի քանի դրամ կբերի, եթե գա։ Փող ունենալու իրավունքը նրանն է, ես տանտերն ինքն է։ Ոնց է ես տանտերն ինքն։ Բա ինչ այդպես չի։ Ժվարձ ես անույատուն են ունի։ Այ, վարձը ես է, ուրիք ոչին։ Ես գիտեմ նրանն է, գրազ կգամ, որ այս շենքը լրիվ իրենն է։ Այդ ես նա մեզ գազովել չի։
կարավում արդեն։ Տերտով հիշիմ ես բոլով տները, հասցեով գալիս ես բանալին գրտնում, թե ինիք էլ ալինում, բայց ոչ մի կենթանի շունչ երբեք չես դեղ։ Մասարույա չէ։ Սմիթիս չի։ Մի անգամ չեղա, որ մեկն մեկը ձեն ծպտում լսի։ Մի անգամ չեղա, որ մեկն մեկը գանգատվի, թե ես ինչ իրարանցումը, ինչ բանը։ Ոչ մի կենթանի շունչ երբեք չես տեսնի, ճիշտ չի։ Մասալույա չէ։ Բացի մի հոգուց, որ վախտի ուշ գալիս է։ Բարված մարդ է։ Սիտես բենտը խոսելի է։ Բամատքից է տանի։ Հանբան կարվան հարցնելու։ Ես մի տեսնում ժոմանով չին են հարցնելու։ Կարվ վերջին մարցին են մտարվում։ Ինչ վերջին։ Են աղջկան։ Ամի անգամ իր ուտ հետ ուրապան։ Անսել ատ ինչ է։ Չողակ է դաք շիրակ ամի անգամ շիրակ։ Հանի անգամ պիտի տոր, չապետ ճանաչի էրի։ Ախերի մասելի կտարը։ Հետ ես որ էշտ ես կշում, էշտ ես կշում, ախվեր ես ու վերջ։ Հեն ասկամ ասին էի մտակում ու վերջ։ Առանձնապես տեսքով չէր։ Բայց որ միայն էր ինչ տեսարան էր, չէ։ Այքես տեսարան, տեղով անշնորհքություն։ Հանևս վկա այդ տեսակ անշնորհքության դեռ չէի հանդիպել։ Նրանք սովորական մարդու կնգապես պինդ պատատված չէին է։ Հա, եսպես ասեց, ազատ դիրքով էին։ Աղջիկը չէր պարկել, չէ։ Սկի պարկած էլ չէր։ Ոցքեզ ուրիշ բան պիտի հարցնեի։ Մեր գնալուց հետո ով հետքերը թաքցնում։ Ով է հավաքում մաքրում։ Թե ոչ հավաքում են, ոչ մաքրում։ Երևի նրանք եսպես է մնում են, չէ։ Ընկած։ Ա
գործ են կարում։ Մոշվել չիրենի։ Ավոր մեր գնամուս հետո ոչ ոչ հետքի է չի էլ թակցնում։ Շորկից իրեն։ Հոգարցիքը ոս կազմակերպության մեջ մենակ մենտում, հա? Սեր կաղաքի խելք, անինչի համար հատոք մարդիկ կան։ Հետքերը թակցնելու բանի համար է։ Ախ-ախ։ Հանց հետը մտքովը սանցով։ Երկու բաժին կարտոֆիլ շոգին խաշած մսով, երկու կտոր արմավով ուտապ, երկու գավաթ թեյ առանց շաքարի։ Այդ ինչ է։ Արնայի։ Կարթը։ Երկու բաժին կարտոֆիլ շոգի խաշած մսով, երկու կտոր արմավով ուտապ, երկու գավաթ թեյ առանց շաքարի։ Դուք տեսնեմ։ Երկու գավաթ թեյ առանց շաքարի։ Երկու բաժին կարտոֆիլ։ Խելքը դպանա կտրում։ Սոքի խաշած մսով։ Երկու բաժին կարտոֆիլ։ Մազալու է չէ։ Սոքի խաշած մսով։ Մազալու է։ Չէ։ Կեր մազալու չի։ Երեմ ես տող ասրան է հետ։ Այդ թե ինչ։ Երեմ է արկում։ Սեսար տեղերը շաշում ձերքի ձերքի մանցում։ Հեստորը։ Ա։ Ասրատ ինչ է, որ սար խողանոց նա եղ է մերքիվում։ Ա, այս տեսակ տեղերը մի գիշերմանի ձերքի ձերքին ասում, դեպերը տեսնում է, որ վրնած գործը ձերնատում պանի չի, տողնում է հեռանում, ասկացար։ Ինք հասելով վերևում ռեստորան եղել, իսկ մերքիրում խողանոց, ու տորի տեսել է, որ բրնած գործը ձերնուտ ու բան չի, թողել է հերացել։ Հա, վերևում ռեստորան է ես ներկերում խողանոց, ու տորի տեսել է, որ բրնած գործը ձերնուտ ու բան չի, թողել է հերացել։ Որ առաջվանը թողել է հերացել, բանրատեղ նուվ այկ է։ Ինչ իմ ունես։ Ինչ կանվում է մեկ ունեսի հետ։
Գրեն ձապուր, դժբժիկ, նուրաբայով, կարկանպակ. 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 Լավ կլինի մի բան ուղարկենք վերև։ Շուտ արա, ինչ ունես պայուսակից մեջ։ Շատ բան չունեմ, մի քանի գալետ, շոկոլադ, կես լիտր կաթ։ Եղաչերացն է, թե։ Մենք էլ մի տուկ թեյ։ Լավ։ Թե չենք կարող ուղարկել, որովհետև մենք ինձ հստեր։ Լավ չկա, թե դուքանի չի։ Ուրիշ ինչ ունես։ Աղարջով կեքս։ Ոչ մի ծպում չես անում աղարջով կեքս ընս։ Չեմ ասեմ։ Բայն չէ միատ։ Ինը համար չես վերեր։ Ինքում շանցով է պուծիկ մեր գուզի։ Չէ, սա չեղա։ Մի կեք չի կարել ուղարկել։ Ինչի։ Գնային համարներից մեկը վեր։ Ասենք ինչ ու կարող եմ կեքսը ինձ թողնել։ Թողնել։ Դե ի՞նչ գիտեմ, որ մենք հավարտով կեքսեր ունենք։ Հարցը դա չի։ Ուրեմն չեմ կարող թողնել։ Չէ, գնա համարներից մեկը վեր։ Ես գարաժի հետ մենակ դա եմ ուտում։ Հաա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 
Ես կհիշեմ քոնը։ Ինչ փող կա, չկա։
Գազը ջախը տեսել ես? Ինչ էր էր? Ընդհանրապես 3 աչք ունի. Է հետա? Ռեստորան պես մարդաշատ տեղը 3 աչքով յոլա կտան է? Դու դրա համար սպասարկումը դան դա է. Հա, բայց ասենք... Մակարոնի ջրեփուկ, որ մի քան մակարոնադա։ Ինչ-ինչ։ Մակարոնի ջրեփուկ, որ մի քան մակարոնադա։ Ահա։ Հիմնական ճաշատեսակներ են։ Չեմի։ Լուրջ եմ ասում։ Դրան կարտի ռեստորանը։ Շտերա քունի չի բարսատելու է։ Երեկա գալ է, մի շոկոլադ ես տարիք, միտոպնակ բլիք, հաղարջով կեքս, մի դուք թե։ Բուք, բացր տեսակի։ Բուք, բացր տեսակի։ Իշիշկաց։ Իշիշկաց, ես լիտր, անարատ բարձր յուղայնությամ։ Իշիշկաց։ Իշիշկաց։ Ես լիտր։ Ես լիտր։ Անարատ։ Անարատ։ Բարձր։ Բարձր։ Յուղայնությամ։ Յուղայնությամ։ Սավից էլ պրծանք, վերջ։ Բայց դու իզուր գորգորացիր։ Ինչի իզուր։ Կարգն է պես չի։ Ինչ որ է, առայժմ լավ առավ։ Հա որ։ Հախնեմ ու շուտ առավ, ամենով են թանկիմ։ Սիշտ տեղ ենք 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 ոչ թեիկա, ոչ թխվածք։ Հալարկո դե ախվես, այդ ուղեղ խես որ քանի գնում է հինքան հալարկո տստան, իսկ ու գործը պահանջում է, որ իշի ականջում կնալ չնեց։ Ով ես? Հա ախվես հենց դու, իշի ականջում կնաց ես։ Ով ես եմ կնաց? Բայելով, զենքը ստուգել ես, չէ ստուգել, քունետ անտերը մեկ-մեկ պահանեցնել էլի։ Մակարոնան դա սարքել է ինչ գլխացավ անքի։ Չէ, ինչ է։ Օրմիթը։ Հանքից զորտու, ինչ է կիմանաս, պարգ է։ Հա
Ինչն էի փնում այդ ներս կապվելու։ Մարդ արդեն զզվեց, ոնց որ տաներով ըստեղ կթաթը լինի։ Բայց ինքն էլ երբեք ուզախապ չեն կարել, չէ՞։ Երբեք ուզախապ չեն կարել։ Es kann mir die Kompulsierte dran, nicht? Եղելի եմ զուրներով ու զուրներիզով հավ, նաշի բողոչներով խաշած լեր կամբաշցի։ Մաշի բողոչներով։ Հերազում էլ չեմ տեսել։ Թել հետ են ուղացել։ Տեսնս ինչի որ։ Երերը թերի ժամանակը չի։ Լսին, ավելով մենք նրանց տեղյակ պայնք, որ պատվերներ չեն կարող պատարել, ոչ մի բան չունենք։ Ես ինչո։ Որը։ Ես։ Ես։ Ձայնապողը։ Ես մեզ շուտ բանից, ո՞ ես տեղ։ Քորբեր ալտեղը սապտ է ուտագործին։ Մազալու բանը, որ մինչ է։ Վենա, բործի ասենք։ Այսա տեսնում ես, Սուլիշն է։ Որսա։ Ա, դուրս կաշի, անի։ Բայ մի ինչ անենք։ Փչի։ Փչի։ Այս փչես կշվացնի ու վերևի մած կտա, որ ներքևից ասելիք կա, փչի։ Փչի։ Բայ մի ինչ անենք։ Ա, դուրս կաշի, անի։ Որսա։ Այսա տեսնում ես, Սուլիշն է։ Մելա գործի անցնենք։ Գորբորալ տեղը սա փթի օգտագործեն։ Ես, ձայնապողը։ Ես։ Որը։ Ես ինչա։ Որը։ Ես։ Ես, ձայնապողը։ Ես շուտ բանից ես տեղ։ Գորբորալ տեղը սա փթի օգտագործեն։ Մելա գործի անցնենք։ Այսա տեսնում ես, Սուլիշն է։ Ա, դուրս կաշի, անի։ Բայ մի ինչ անենք։ Փչի։ Այս փչես կշվացնի ու վերևի մած կտա, որ ներքևից ասելիք կա, փչի։ Բան չի լսվում։ Դու պիտի խոսես Վերանի պատ խոսիր։ Բան չի լսվում։ Դու պիտի խոսես Վերանի պատ։ Չի։ Բնի։ Չի։ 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 Չի։
ստացնելու համար, բայց մենք մտքում ենք ստանացել, որ ավելի ձեզ տեղ եք պահենք։ Մենք ոչինչ չենք թողել։ Ինչու որ մենք ուղարկեցինք վեր, ոչ եղածը ուղարկեցինք։ Հաղարջովքեսը քարդու է եղել, շոկոլադը հարմել է, կաթը թթված է, գալետները բորբոսնած է, սիրասիս գազվարկ, սաց թենի գիտակ մարկ։ Թենի գիտակ վարել։ Ասերը ինչ է։ Բաս չկա։ Մի ոնց անենք։ Ինչի համար է ուզում ուզում թենի գիտակ վարել։ Թենի ինչի, մի բաժակ թե է ուզում։ Դու բաժակ թե է ուզում, բա ես ինչ ասեմ, ամբողջ գիշեր մի բաժակ թե է երազում։ Մի ոնց անենք։ Բալանք ինչ խնենք, հա, բալանք։ Իմ բերանն էլ ցամաք է, սոված մերնում եմ, իսկ թե է ուզում։ Չէ, համը հանեցին արդեն դանակը ոսկորին հասավ, այս ռովեին մի կտոր հացի կարոտ եմ, դու էլ նույն է, չէ, տեսքիտ նաղոր կասի կիշտի մորին ես, անգող ճունեթացները սուղարկեցին գրե, բայց այս ես ուրնա Ես ինչ է եղել, ինչ ես սևաց է։ Ես էլ եմ շանորի գլուխս մի կոնիցաս պանում, ստանուկսս մի։ Ժանում մոտենում է։ Գիտեմ, դատակտորով գործանել չեմ սիրում։ Սասկրի իմ իրոպ է, թողանանքն է տամ։ Որ ինչ միշտ նույն ձևով չեն։ Թողանանքն է տամ։ Ազդանշանը ստացան տեսքը դրում ես կանդում դրան հետևել։ Մենք կանդում դրան հետևել։ Մե դուրը թակին չես պատասխանի։ Բայց դուրը չեն թակի։ Ուրեմն ես էլ չեմ պատասխանի։ Հենց որ նա ներս գա։ Հենց որ նա ներս գա։ Դուրը կծածկես նրա հետևից։ Դուրը կծածկեմ նրա հետևից։ Առանց ներկայությունը զգացնեմ տալու։ Առանց ներկայությունը զգացնեմ տալու։ Նա ինձ կտեսնի ու կգա իմ կողմը։ Նա քեզ կտեսնի ու կգա քո կողմը։ Նա քեզ չի տեսնի։ Նա ինձ չի տեսնի։ Բայց ինձ կտեսնի։ Քեզ կտեսնի։ Նա չի իմանա, որ դու ես ստեղ ես։ Նա չի իմանա, որ դու ես ստեղ ես։ Նա չի իմանա, որ դու ես ստեղ ես։ Նա չի իմանա, որ ես ստեղ եմ։ Ես կանեմ ատրճանակս։ Դու անես ատրճանակը։ Թե որ նա շուրջ գա։ Թե որ նա շուրջ գա։ Դու այնտեղ ես։ Ես այնտեղ եմ։ Մի բան բաց թողեցիր։ Գիտեմ։ Ինչ։
Քո ատրճանակի հետ իմը չանեցի։ Դու ատրճանակդ կանես։ Հենց որ դուրը փակեմ։ Հենց որ դուրը փակես։ Առաջ դա երբեք բաց չէր թողնում, գիտես։ Նա որ տեսնին քեզ իր հետևում կանգնած։ Տեսնի ինձ իր հետևում կանգնած։ Ինձ էլ իր առաջ։ Քեզ էլ իր առաջ։ Զիրտը դող կանգնի։ Գլուխը կկորցնի։ Չի իմանա թե ինչ անի։ Ուրեմն ինչ կանի։ Մենք ինձ կնայի մոտ քեզ։ Մենք ծպտուն չենք անի։ Մենք նրան կնայենք։ Նա ծպտուն չի անի։ Նա կնային ես։ Մենք նրան կնայենք։ Ծպտուն չի անի։ Ուր աղջիկները ինչ են կանելու։ Նույնը։ Ճիշտ նույնը։ Ճիշտ նույնը։ Ճիշտ նույնը։ Ոչ մի տարբերություն։ Ոչ մի տարբերություն։ Ներես։ Ինչի էր նա մեզ լուցկի ուղարկել, եթե գիտեր, որ գազ չկա։ Ինչի էր դա արել, բեն, ինչի էր նա մեզ լուցկի ուղարկել, եթե գիտեր, որ գազ չկա։ Ո՞վ էր մեզ լուցկի ուղարկել։ Ինչ ես լսալի։ Ո՞վ կա վերևում։ Ինչ կապ ունի մեկը մյուսի հետ։ Թող քո ասածը լինի, բայց ինչ կապ ունի մեկը մյուսի հետ։ Պապով էլ դուրս եկել փորձություններից դեռ տարիներ առաջ, ինչ այդպես, չի՞։ Ամեն բանը մինչև միասին ենք անցել, չես հիշում։ Մեր գործը միշտ գլուխ ենք բերում, որ ինչի համար այս բոլոր խաղերի զարկում։ Ինչ կա մտքին, ինչի համար անում, ինչի համար անում։ Գետիններ սխտորի սոուսով։ Մենք ոչինչ չունենք, ոչինչ։ Բոլե, հերիք է, ես ես։ Սկուշացնում եմ։ Բան է, հեստան է, լսաց կա էր իսկի։ Իրական դեպք է։ Աստաղ է դուրած։ Շվարկությունը։ Սկան հերիք է, որ սիրտը խառնի, չէ։ Հավատը չի գալիս։ Պտկովոտ կանցներ։ Խելքի մոտիկ չի։ Այս է սպիտակի վրա գրած է։ Նա մի բաժակ դեկում։
Ascața, sper că nu mă. Mai că e urmă în mers cu mătii. E că gorța trebuie să vă dacă în zelă. Ce știai pe să?